Baron Khudaverdyan, Թուրքիայում այս 28-ին գայացավ նախագահական ընտրությունների երկրորդ փուլը, որոնցում հաղթանակ տարավ գործող նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Սպասել էին այս արդյունքները ձեզ համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տևական ժամանակ խոսվում էր Էրդողանի ցածր վարկանիշի մասին։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, Էրդողանի վարկանիշը վերջին տարիներին իրոք ընկել է։ Դա պայմանավորված է Արևմուտք Էրդողան հարաբերությունների վատացմամբ, Թուրքիայի տնտեսական ճգնաժամով եւ այլն եւ այլն։ Եվ կարող ենք արձանագրել մի փաստ, որ վերջին 20 տարում Էրդողանը չհաղթահարեց առաջին փուլը, հա, այսինքն առաջին փուլը փաստացի ձախողեց Էրդողանը, ինչը վկայում է, որ իրոք Էրդողանի վարկանիշը լուրջ անկում է ապրել։ Երկրորդ փուլում Էրդողանի մրցակից Քեմալ Քılıçdaroğlu-ն հավաքեց 48%-ից, 48%-ը հավատացեք, դա փոքր թիվ չէ։ Հետևաբար ճիշտ է, Էրդողանը հաղթեց ընտրություններում, հա, փոքր չնչին տարբերությամբ հաղթեց, սակայն կարծում եմ, որ Էրդողանի համար հեշտ չի լինելու։ Սա կարծում եմ դեռ վերջը չէ։ Այո, սպասելի էր, որ ընդդիմությունը լուր զայներ կհավաքի, սակայն փաստն այն է, որ Թուրքիան շարունակում է մնալ բռնապետական երկիր, եւ ակնհայտ է, որ նման չնչին տարբերությունը զայների վկայում է այն մասին, որ կիրառվել են վարչական լծակներ, ընդրակեղծ արություն, վախի մթնոլորտ կա երկրում, եւ հետեւաբար կարող ենք ասել ճիշտ Էրդողանը հաղթեց, բայց սա վերջը չի կարծում։ Ձեր կարծիքով որոնք էին այն գործոնները, որ պայմանավորեցին Էրդողանի հաղթանակը եւ Քılıçdaroğlu-ի պարտությունը։ Գործոնները կարծում եմ հետեւյալն են, որ բոլոր վարչական լծակները գտնվում են Էրդողանի ձեռքում, հա, Էրդողանը տիրապետում է բազմաթիվ լծակների, որոնցով կարողանում է ազդել, հա, ամենդրպես ընտրողների վրա, իսկ ամենամեծ ազդակը դա վախն է։ Այսինքն ընտրողները հենց նույն վախից դրդված կարող են Էրդողանին զայն տալ, հա, վարչական լծակների կիրառումը ընտրակեղծարությունը նույնպես չի կարելի բացառել, քանի որ վերջին տարիներին հարցումները ցույց են տալիս պաշտոնական, որ Էրդողանի վարկանիշը բացարձակ անկում է ապրել։ Այո, անկում է ապրել, եւ շատ պաշտոնական հարցումներով առաջատար էր Քılıçdaroğlu-ն, եւ Էրդողանը մեն երկրորդ տեղում էր։ Եվ կարող ենք ասել, որ հենց այս հանգամանքները նպաստեցին, որ Էրդողանը վերընտրվի Թուրքիայի նախագահ որպես։ Միևնույն ժամանակ դուք էլ նշեցիք, որ Էրդողանը հաղթել է ձայների բավական չնչին տարբերությամբ, եւ ձայների տարբերությունը երկու թեկնածուների միջև մոտավորապես կազմում է 2.5 միլիոն, այո, այո, 2.5 միլիոն քվեի տարբերությամբ Էրդողանը հաղթել, որը 85 միլիոն բնակություն ունեցող Թուրքիայի համար բավականին փոքր ցուցանիշ է։ Հաշվի առնելով նման պատկերը, կարող ենք մենք հետընտրական զարգացումներ ակնկալել Թուրքիայում, թե բոլոր թեկնածուները, մասնավորապես Քılıçdaroğlu-ն, կընդունի իր պարտությունը եւ երկիրը կտեղափոխվի բնականոն հուն։ Քılıçdaroğlu ճիշտ է հայտարարել, որ այս ընտրությունները Թուրքիայի պատմության ամենաանարդար ընտրություններն էին, սակայն կարծես Թուրքիայի ընդդիմությունը այս թեմայով չի ուզում շտապ քայլեր ձեռնարկել, ավելին ասեմ, Արևմուտքը չի ուզում այս հարցում շտապ քայլեր ձեռնարկել, քանի որ կարծում է, որ դեռևս հարմար ժամանակը չէ։ Տեսեք, 2015 թվականին բանակը ոտքի ելավ, սակայն չկարողացան տապալել Էրդողանին, ըստ տեղեկությունների ռուսական հատուկ ծառայություններն են աջակցել Էրդողանին, որպեսզի վերջինս մնա իր աթոռին։ Սակայն եթե տեղափոխությունը ձախողը չի նշանակում, որ նոր հեղափոխության փորձեր չեն լինելու, հա, ավելին ասեմ, վերջին տարիներին, այո, թուրք բնակությունը փորձել է ցույցերի միջոցով, հա, հմբոստության միջոցով հանրահավաքներ անել եւ այլն եւ այլն, սակայն բոլորը բռնությամբ ճնշվել են։ Հետևաբար ըստիս Արևմտյան կողմը Թուրքիայի ընդդիմությունը կարծում է, որ դեռևս հարմար պահ չէ Էրդողանի դեմ կտրուկ գործողություններ ձեռնարկել։ Նաև մի շարք փորձագետներ պնդում էին, որ Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուն եւ Անկարայի քաղաքապետ Մանսուր Յավաշը, որոնք ընդ որում նաև Քılıçdaroğlu-ի կուսակցության ներկայացուցիչներ են, անհամեմատ ավելի բարձր վարկանիշ ունեին, քան Քılıçdaroğlu-ն, եւ վերջիններս հեշտությամբ կարող էին հաղթել Էրդողանին։ Ձեր կարծիքով ինչու միասնական թեկնածուի պաշտոնում հենց այս գործիչները չառաջադրվեցին, եւ համաձայն եք դիտարկման հետ, որ նրանց մասնակցության պարագայում ընտրությունների արդյունքներն այլ կլիներ։ Շատ ճիշտ նշեցիք, իսկապես նրանք այսօր ավելի մեծ հեղինակություն են, քան Քılıçdaroğlu-ն։ Սակայն այստեղ մի փաստ կա, նրանք գտնվում են Էրդողանի հարուցած կեղծքերական գործերի տակ, մասնավորապես Իմամօղլուին արգելել են զբաղվել քաղաքականությամբ 2 տարով, քրեական գործ են հարուցել նրա դեմ միայն նրա համար, որ նա Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սևիլյուին անվանել էր տխմար։
Կարծում եմ նույն ճնշման տակ է նաև Մանսուր Յավաշը, հա, իսկ Քելեշ Դարոգլուն իրոք նրանց համեմատությամբ այդքան էլ հեղինակություն չունի, հա, հեղինակավորները Իմամ Օղլուն են, հեղինակավորը Յավաշն է, նույնիսկ Մերալ Ակշեները ինքը կարողացավ առանձնանալ Բահչելից եւ միայնակ խորհրդարանում ձայներ ապահովել. Այո, սակայն եւ հենց այդ պատճառով, որ այդ մարտիկ ստիփած էին համախմբել Քելեշ Դարոգլուի շուրջ, քանի որ Քելեշ Դարոգլուի վրա նման ճնշումներ չկային։ Սակայն էլ եմ ասում, ժամանակի խնդիր է, հա, Քելեշ Դարոգլուն ինքն էլ տեղեկություններ են շրջանառվում, որ ցանկանում է թողնել, հա, Դաշինքի ղեկավարի պաշտոնը, քանի որ բավական տարիքով մեծ է, 75 տարեկան, եւ ակնհայտ է, որ Իմամ Օղլուն եւ Յավաշն են գալու, այս պարագայում ավելի հավանական է Իմամ Օղլուն, քանի որ Յավաշը նույնպես տարիքով մեծ է։ Կարծում եմ, որ դրա ժամանակը կգա եւ կարծում եմ, որ Թուրքիայի հաջորդ ղեկավարը, հա, հենց Իմամ Օղլուն է փաստացիում։ Անդիմությունը իր միասնական տեխնացուի մասին նաև հայտարարեց բավականին ուշ, մինչդեռ Էրդողանի թիմը ոչ պաշտոնապես քարոշչություն էր իրականացնում դեռևս նախորդ տարի ամառվանից։ Ըստ ձեզ այս հանգամանքը ազդեցություն ունեցել է ընտրությունների արդյունքի վրա։ Ընտրությունների արդյունքի վրա ազդեցություն է ունեցել, էլ եմ ասում, կիրառված վարչական լծակները վախի մթնոլորտը եւ այլն եւ այլն։ Իսկ եթե ընտրությունները թեկուզ ասենք, որ օրինակ ասենք շուրջ 50%-ով օրինակ լինեին ժողովրդավար, Էրդողանը հաստատ հնարավորություն չէր ունենա հաղթելու, դա բացառվում է։ Էրդողանը նաև իր հետընտրական ելույթում, այսպես ասած պատշգամբային ելույթում, հայտարարեց բնակչության ավելի ճիշտ կոչարեց պատրաստվել հաջորդ տարի կայանալիք դիմընտրություններին։ Այս հայտարարությունից մենք կարող ենք ենթադրել, որ նա ամենգնով ձգտելու է վերադարձնել Ստամբուլի քաղաքապետի պաշտոնը, որի կորստի հետ նա, այսպես ասած, չի հաշտվում։ Իհարկե փորձելու է, քանի որ Ստամբուլը Թուրքիայի ամենախոշոր քաղաքն է, հա, փաստացի։ Էրդողանը Ստամբուլում պարտվել է Իմամ Օղլուին երկու անգամ, այսինքն մի անգամ պարտվել է, հետո բողոքարկել է ընտրությունները եւ նորից պարտվել է, այսինքն ավելի խոշոր ձևով։ Այո, Էրդողանը փորձելու է խոշոր քաղաքներում իր ազդեցությունը նույնպես հետ բերել, սակայն ըստ իս, եթե ինչ-որ հաջողություն էլ ունի ունենա Էրդողանը, դա կարելու է ժամանակավոր բնույթ։ Ներկայումս պառակտուր պառակտում կա արդարություն եւ զարգացում կուսակցությունում, բազմաթիվ դեմքեր հեռացել են կուսակցությունից, հետո պարշե թե ով է լինելու Էրդողանի հաջորդ ղեկավարը հենց նույն կուսակցությունում։ Հա, ճիշտ, ամուրներ շրջանառվում են, սակայն նրանք կուսակցական միջավայրում այնքան էլ հեղինակություն ունեն, հա, ինչ որ Էրդողաններ ձևավորել իր կուսակցության շրջանակներում։ Իսկ Էրդողանը տարիքով մեծ է, արդեն 69 տարեկան, առողջական լուրջ խնդիրներ ունի, դա փաստ է, եւ Էրդողան որպես անձ իշխանությունը, կարծում եմ, երկարատև չի լինելու։ Իսկ Քելեշ Դարոգլուի պարտությունից հետո վերջինիս գլխավորած հանրապետական ժողովրդական կուսակցությունում քննարկում է իր պաշտոնանկության հարցը կուսակցության նախագահի պաշտոնից։ Քելեշ Դարոգլուն նշել է, որ այդ հարցով քննարկումներ են տեղ ունենում, հա, եւ իրենք արդյունքների մասին ավելի ուշ կտեղեկացնեն։ Կարծում եմ, որ ով է լինի ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավար, հա, լինի դա Իմամ Օղլուն, Յավաշը եւ այլն, կուսակցության հեղինակությունը դրանից չի իշնի, քանի որ քեմալականությունը բավական ամրապնդված է Թուրքիայում, արմատավորված է հատկապես աշխարհիկ Թուրքիայի գաղափարը, ասենք բավական ամրապնդված է, եւ կարծում եմ, որ հաջորդ Թուրքիայի հաջորդ ղեկավար կուսակցությունը կլինի հենց ժողովրդի հանրապետական կուսակցությունը։ Իսկ Էրդողանի վերընտրությունից հետո ինչպիսի զարգացումներ կարող ենք ակնկալել հայ-թուրքական հարաբերությունների եւ մասնավորապես Հայաստանի նկատմամբ Թուրքիայի քաղաքականության համատեքստում։ Ինչ վերաբերվում է հայ-թուրքական հարաբերություններին, ապա կարող ենք նշել մի բան։ Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի հետ մշակվել է 1991 թվականին, երբ Թուրքիայի նախագահներ Թուրգուտ Օզալը։ Այդ ժամանակ նշվել է, որ Հայաստանի հետ կարգավորվեն հարաբերությունները միայն այն դեպքում, երբ որ լուծվի Ղարաբաղի հարցը, այսինքն Ղարաբաղը ճանաչվի Ադրբեջանի կազմում պաշտոնապես, որից հետո կսկսվեն դիվանագիտական առևտրային հարաբերությունների, եւ դրանից հետո կքննարկվեն մյուս նախապայմաններ, 1915 թվականի դեպքեր, պետական սահմանի վերջնական ճանաչում եւ այլն եւ այլն։ Ինչպես գիտենք, հայ-թուրքական սահմանը Կարսի պայմանագրով է, հա, որոշվում, սակայն դա խնդիր կա, որպեսզի կողմերը դա դարձնեն անժամկետ։
այդ սահմանը։ Մյուս կողմից, տեսեք, Թուրքիայում իշխան իշխանություններ են փոխվել Օզալից հետո, Դեմիրելն է եկել, Էրդողանն է եկել, եւ որևէ ղեկավարի օրոք Հայաստանի հետ նախապայմանային քաղաքականությունը չի փոխվել։ Եվ ըստ իս չի փոխվի նաև Քլեջդարողլուի օրոք։ Չնայած մենք տեսնենք, որ արդեն բանակցություններում առաջընթաց կա հայ ադրբեջանական հարաբերություններում եւ այլն եւ այլն, եւ հուսանք, որ պայմանավորվածությունները կկատարվեն եւ ի վերջո կկարգավորվեն հարաբերությունները, ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Թուրքիայի հետ, քանի որ առանց մեկը մյուսի բացառվում է։ Միևնույն ժամանակ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընտրությունների նախնական արդյունքների հրապարակումից անմիջապես հետո շնորհավորեց Էրդողանին, ինչի մասին է վկայում այս շնորհավորանքը եւ կարող է այն որևէ կերպ նպաստել հայ-թուրքական կարգավորման գործընթացին։ Իհարկե դրական է, որ շնորհավորանք եղել է, քանի որ երկու երկրները պատրաստվում են կարգավորել միմյանց հետ հարաբերությունները։ Իսկ ինչպես գիտենք, Հայաստանի եւ Թուրքիայի միջով տարիներ շարունակ դիվանագիտական հարաբերություններ չեն եղել, փոխայցեր չեն եղել եւ նման շնորհավորանքները, հա, թեկուզ եթե պատահում է ցավակցական բնույթի մոտեցումները վկայում են այն մասին, որ իսկապես հարաբերություններում ինչ-որ արմատ հիմք դրվում է, որպեսզի հարաբերությունները կարգավորվեն։ Ես շնորհավորանքը դիտարկում եմ դրական կողմով։ Իսկ նախկինում Հայաստանի ղեկավարները շնորհավորում էին Թուրքիայի ղեկավարներին ընտրություններում հաղթելու կապակցությամբ։ Ըստ իսկ նման նախադեպեր եղել են, նույնիսկ ցավակցությունների նախադեպեր են եղել, հա, երբ որ Սոչիում հայկական ինքնաթիռը կործանվեց, թուրքական կողմը պաշտոնապես ցավակցեց հայկական կողմին եւ այլն եւ այլն։ Դասեք, նույն 99 թվականին Թուրքիայում երկրաշարժեր տեղի ունեցել, թուրքական հայկական կողմը իր օգնությունը առաջարկեց, հա, 88 թվականի երկրաշարժից հետո Թուրքիայից օգնություն եկավ Հայաստան, սա վկայում այն մասին, որ այս ընթացքում չնայած հարաբերություններ չեն եղել, սակայն պաշտոնական մակարդակներում շփում ների նախադեպեր եղել են։ Միևնույն ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ամենքերպ աջակցում էր Էրդողանին, որպիսի նա վերընտրվի ընտրություններում, նաև Էրդողանը հաղթեց ծագումով ադրբեջանցի Սինան Օղանի աջակցության շնորհիվ։ Ինչու էր Էրդողանի ընտրությունն այսքան անհրաժեշտ Ալիևին եւ ինչ կարող էր փոխվել թուրք-ադրբեջանական հարաբերություններում, եթե հաղթեր Քլիչդարոգլուն։ Շատ բարի, ուրեմն Սինան Օղանի ճամբարում ամեն ինչ միանշանակ չէր։ Օրինակ նույն նրանց ճամբարի հաղթանակ հուսակցությունը նշում էր, որ իրենք աջակցել են Քլիչդարոգլուին։ Ես Օղանի մոտեցումը պայմանավորվում եմ ավելի շատ վախի մթնոլորտի առմամբ, այլ որ Օղանի պարզապես ստիպել են ըստ իս Էրդողանամթ հայտարարություններ անել։ Իսկ Էրդողանն ու Ալիևը, այո, նրանք բավական լուրջ հարաբերություններ ունեն նախև առաջ Ռուսաստանի հետ, հա, Էրդողանն էլ Ալիևն էլ իրենց բնույթով, հա, կողմնակից են Ռուսաստանի հետ հարաբերությունների զարգացմանը, եւ այս առումով այս թելը հենց կապում է այս ղեկավարներին։ Իսկ Քլիչդարոգլուն արևմտյան կողմի ներկայացուցիչ է։ Քլիչդարոգլուն ինքը արևմտամետ դիրքորոշում ունի եւ արդեն պարզ է, որ նոք եթե Քլիչդարոգլուն դառնար ղեկավար, Թուրքիան միանալու էր Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին, Ռուսաստանի հետ հարաբերություններում ավելի կոչ դիրքորոշում էին դրսևորելու։ Այո, Ալիևը նշում էր, որ Քլիչդարոգլուն իր քարտեզում չի ընդգրկել Ադրբեջանին, հա, Միջինասիայի հետ ճանապարհի քարտեզը Քլիչդարոգլուն տարել էր Իրանով, ոչ թե Ադրբեջանով, սակայն դա ընդհանրապես առիթ է, քանի որ պարզ է, Քլիչդարոգլուն պաշտպանում է արևմտյան շահերը, իսկ Էրդողանն ու Ալիևը ավելի շատ ռուսական քաղաքական կանցեն կողմնակիցներ են, չնայած Էրդողանի ու Ալիևի օրոք, օրինակ Թուրքիան եւ Ադրբեջանը որոշակի արևմտյան կողմնորոշում ամեն դեպքում ունեն, այսինքն նրանք չեն կարող բոլոր ամբողջովին խուսափել արևմտյան շահերից։ Տեսեք, Թուրքիան հանդիսանում շարունակում է լինել Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ, Ադրբեջանը բավական լուրջ հարաբերություններ ունի Իսրայելի հետ, հա, դրանք այնպես են արմատավորված, որ ինչքան էլ այդ ղեկավարները փորձեն ռուսամտ դիրքորոշում ցուցաբերել, միևնույնն է, այդ արմատը արմատավորվածությունը կա։ Եթե անդրադառնանք խորհրդարանական ընտրությունների արդյունքներին, ապա Էրդողանի կոալիցիոն գործընկեր ծայրահեղ աջակողմյան ազգայնական շարժում կուսակցությունը ստացավ ձայների շուրջ 10%-ը։ Ձեր կարծիքով ինչով էր պայմանավորված այս իրողությունը, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ հենց այս կուսակցության մուտքն ապահովելու համար խորհրդարան իջեցվեց անցողիկ շեմը 10-ից 7%-ի եւ անգամ իջեցումից հետո միշակ հարցումների տվյալներով արշական անգամ այդ շեմը չէր հաղթահարում։
Աշեկան բաղկացած Աշեկան ինքը բաղչելիական Աշեկան ինքը Էրդողանի դաշին Էրդողանի դաշինի կողմնակից է դեպաբար Աշեկան նույնպես ռուսամետ որոշակի հայացքներ ունի, հա։ Այո, Աշեկան նույնպես պարակտվեց եւ Բաչելին որոշեց Էրդողանի համագործակցել։ Պատական չէր, որ ինձ ակշեները եւ ընկերները հերրացան Աշեկից, ստեղծեցին E-Party-ին, հա, լավ կուսակցությունը, թարգմանաբար, որն էլ հենց խորհրդանում լուր զայներ ապահովեց։ Աշեկան ինքը բաղչելիական Աշեկան ինքը անկում ապրող կուսակցություն է, ինքը ասենք վերջին տարիներին որևէ առաջընթաց չի արձանագրել։ Այո, Աշեկային պահում են Էրդողանականները, սակայն Աշեկան որպես այդպիսին բաղչելիական Աշեկան անկում է ապրում, իսկ Թուրքիայի ազգայնական կուսակցություն որպես այդպիսին ապագան ակշեների ձեռքում է, դա միանշանակ կարելի է համոզվացնել դրանով։ Միևնույն ժամանակ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ երկու ազգայնական, ծայրահեղ ազգայնական կուսակցության հաջողվեց մուտք գործել խորհրդարան, արդյոք սա վկայում է այն մասին, որ Թուրքիայում աճում են և շարունակելու են աճել ազգայնական տրամադրությունները բնակության շրջանում։ Օրինակ բաղչելիական ազգայնականությունը, այո, իր առումով, ասենք, որոշակի հետադիմական ուղղություններ ունի, հա, ասենք, բաղչելիական Աշեկան, սակայն ակշեների Աշեկան արևմտամետ կողմնորոշվածություն ունի, այսինքն նրանք կողմնակից են արևմտյան արժիքների հետ միաձուլմանը, հա, տեսեք, օրինակ Ֆեթուլլա Գյուլենը ինչի առանձնացավ Էրդողանից, քանի որ Ֆեթուլլա Գյուլենը կողմնակից էր ժողովրդավարական մահմեդականության գաղափարին, հա, իսկ Էրդողանը ծայրահեղ կրոնամոռ է, այստեղ այսինքն գնում է պայքարը ժողովրդավարների և ծայրահեղների միջև, այս պարագայում օրինակ ակշեների կուսակցություն չի կարելի անվանել ծայրահեղական, քանի որ ակշեները դեպի արևմուտք է նայում, իսկ այո, Բաղչելի և Էրդողանի միությունը, այո, վստահաբար կարելի անվանել ծայրահեղական։ Եվ եթե չլիներ Բաղչելի Էրդողան միությունը, այսպես ասած ժողովրդական դաշինքը, Բաղչելիին կհաջողվեր իր կուսակցությանը, Բաղչելիի կուսակցությանը կհաջողվեր մուտք գործել խորհրդարան։ Իհարկե, եթե Էրդողանի աջակցությունը չլիներ, Բաղչելին միանշանակ չէր կարող մուտք գործել խորհրդարան, քանի որ եթե ակշեները առանձնանալով Բաղչելիից կարողանում են մուտք գործել խորհրդարան, նշանակում է Բաղչելի գոյությունը խորհրդարանում որպես այդպիսին անիմաստ է, հա, այսպես կարող ենք բնութագրել։ Միևնույն ժամանակ թուրքական մամուլը գրում է, որ Էրդողանը մտադիր է ամբողջովին նոր կառավարություն ձևավորել և նախկին նախարարներից շատ քչերն են շարունակելու իրենց պաշտոնավարումը, այս համատեքստում ներգործող նախարարների մեծամասնությունը պատգամավոր են ընտրվել, ի՞նչ խնդիր է Էրդողանը փորձում լուծել նման նախաձեռնությամբ։ Ըստ իս Էրդողանը փորձում է ամեն դեպքում արևմուտքի հետ արդեն սկսել փոխզիջումների գալ, քանի որ նա մանավանդ ավերիչի երկրաշարժի առումով Թուրքիան այսօր առավելքան ունի արևմուտքի օգնության կարիքը, ըստ իս դաշտից հեռացվում են իսկ հակարևմտյան բնույթ ունեցող մարդիկ, ովքեր հստակ հակարևմտյան դիր որոշում ունեն Էրդողանի կուսակցությունում, ըստ իս Չավուշող, Լոն Հուլուսի, Ակարա եւ այլն եւ այլն, նրանք իրենց գաղափարներում ավելի ռուսամետ են, ավելի շատ հակված են Ռուսաստանի տարաբերությունների զարգացմանը, իսկ օրինակ Հաքան Ֆիդանը, հա, ով նշում է, որ կարող է լինել փոխնախագահ, այո, Հաքան Ֆիդանը երկար ժամանակ ղեկավարել է Միթը, հա, այսինքն Թուրքիայի ազգային հետախուզական ծառայությունը հատուկ ծառայություններ փաստացի, իսկ թուրքական հատուկ ծառայությունները նրանք արևմտյան հատուկ ծառայությունների մաս են իրականում, իսկ նրանց ղեկավարը չի կարող լինել այնպիսի մարդ, ով լինի օրինակ հակարևմտյան մարդ, դա բացառվում է, հա, ինչքան էլ նա իր հայացքներով Էրդողանի հետ մտերիմ լինի, եւ այս առումով կարծում եմ, որ սա Էրդողանի փողզիչումն է արևմուտքի հետ, այսինքն ամեն դեպքում դաշտից հեռացվում են այն մարդիկ, ովքեր ունեն հակարևմտյան հայացքներ, եւ գալիս են մարդիկ, ովքեր, որոնց արևմուտքը ամեն դեպքում ընդունում է, հա։ Նաև կարող ենք ակնկալել, որ Էրդողանը պաշտոնից կհեռացնի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուին, որը իր մտերիմ զինակիցն է և քարոզարշավի ընթացքում բավականին կոշտ և հակաամերիկյան հայտարարություններով էր հանդես գալիս։ Գիտեք ոնց, Էրդողանի ղեկավարությունում ըստ իս նույնիսկ Էրդողանի կողմից չեն գնահատվում մարդիկ, ովքեր Էրդողանի ծառայությունը մատուցել, հա, այո, Սոյլուն հենց այդ տեղավորվում է հենց այդ գաղափարի մեջ, տեսեք, ասենք Սոյլուի պատճառով Իմամոգլուի դեմ քրեական գործ հարուցեցին, հա, ասենք Սոյլուն այնքան էր զայրացրել Իմամոգլուին, որ Իմամոգլուն Սոյլուին անվանել էր տխմար, որի պատճառով Իմամոգլուին զրկեցին 2 տարով քաղաքականությամբ զբաղվելու իրավունքից։ Եվ այո, նման մարդկանց, այո, արևմուտքը չի հանդուրժում Թուրքիայում։ Եվ այո, նրա նման մարդիկ ըստ իս արդեն բեմից կհեռացվեն, հա, ես այդպես եմ կարծում։
Միևնույն ժամանակ Երդողանը ընտրություններից հետո հայտարարեց, որ իր ուշադրությունը կենտրոնացնելու է տնտեսական իրավիճակի կարգավորման վրա։ Գիտենք, որ Թուրքիան գտնվում է բավականին ծանր տնտեսական իրավիճակում։ Ինչ եք կարծում, դա նրան կհաջողվի, հաշվի առնելով վերջին տարիներին ստեղծած լավ իրավիճակը, և եթե այո, ինչ ճանապարհով։ Երկուս Թուրքիան ինքը կարելի ասել աշխարհի կենտրոնում է գտնվում, փոքր այս թերակղզին աշխարհի կենտրոնում է Թուրքիան տնտեսապես, այո, ներկայումս բավական լուրջ դժվարություններ ունի, որոնք կապված են արևմուտքի հետ բարդ հարաբերություններով ըստ իս, և Էրդողանը առանց արևմուտքի տնտեսությունը ոտքի կանգնեցնել չի կարող։ Այո, Էրդողանը հույս ուներ, որ ռուսները կգան իրենց ներդրումներով, առ ռուսները, չինացիները եւ այլն կգան եւ թուրքական շուկայում ներդրումներ կանեն, սակայն աշխարհակահական իրավիճակն այնպիսին է, որ այդ երկրները չեմ կարծում, թե բավականաչափ հնարավորություններ ունեն, որպեսզի իրենք անեն Թուրքիային ճգնաժամից։ Տեսեք, Ուկրաինայում Ռուսաստանը արդեն շատ լուրջ դժվարություններ ունի, եւ ռուսական հայտ հնարավորությունները մսխվում են Ուկրաինայում, Չինաստանը նույնպես ԱՄՆ-ի հետ բարդ հարաբերությունների պատճառով կախվածություններ ունի ԱՄՆ-ից եւ այլն, հետեւաբար Թուրքիան պետք է նայի արևմուտք։ Միևնույն ժամանակ, ինչպիսի զարգացումներ կլինեն երկրի արտաքին քաղաքականության մեջ, մասնարարապես Ռուսաստանի եւ արևմուտքի հետ հարաբերություններում։ Ըստ իս, այնպիսի իրավիճակը, որ Էրդողանը այլևս չի կարող արևմուտքից անջատ քաղաքականություն վարել, սակայն նա չի կարող միևնույն ժամանակ դավաճանել ռուսներին, որոնց հատուկ ծառայությունների շնորհիվ հենց այսօր գտնվում է իշխանության։ Այո, ռուսների հենց բաց այդ օգնությամբ Էրդողանը Թուրքիան գտնվում է իշխանության։ Այո, Մոսկվայում շատ հաճախ են հանդիպում Պուտինն ու Էրդողանը, շատ հաճախ, արդեն քանի անգամ է տարբեր հարթակների ձևաչափերով հանդիպում են, սակայն կարծում եմ, որ Էրդողանի համար դա ընդամենը ժամանակավոր է, քանի որ Էրդողանն էլ է հասկանում, որ այս հաղթանակը իրականում ոչինչ չի որոշում, քանի որ աշխարհակահական իրերը այնպես են դասավորվում, որ թուլանում են տարածաշրջանում ռուսական դիրքերը, չինական դիրքերն են թուլանում, ինչու ոչ, և տեղը հզորանում են արևմուտքը, Իսրայելը եւ այլն։ Միևնույն ժամանակ Էրդողանը եւ վերջինիս դաշնակից Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը մինչեւ այսօր խոչընդոտում են Շվեդիայի անդամակցության գործընթացը ՆԱՏՕ-ին։ Ինչ եք կարծում, Էրդողանին կհաջողվի այս քաղաքականությունը շարունակել եւ իր համար առավելագույն զիջումներ կորզել, թե վերջինս ստիպված կլինի այնուամենայնիվ հաստատել Շվեդիայի անդամակցության հայտը։ Տեսեք, Թուրքիան արդեն զիջեց, երբ որ հաստատեց Ֆինլանդիայի հայտը, դա արդեն լուրջ զիջում էր, այսինքն Էրդողանը չկարողացավ այնպես անել, որ Ռուսաստանի սահմանակից Ֆինլանդիա չընդգրկվի Հյուսատլանդյան դաշին, սա լուրջ պարտություն էր։ Շվեդիայի առումով այստեղ խնդիր կար, որ քուրդ անջատողականներին չէր տալիս Շվեդիան, դրա համար Թուրքիան նշեց, որ իրենք չեն տա համաձայնություն Շվեդիայի անդամակցության համար, սակայն կարծում եմ դա ժամանակի հարց է, առավել ևս, որ Յենս Ստոլտենբերգը արդեն մեկնելու է Թուրքիա այդ հարցով քննարկում ունենալու Էրդողանի հետ։ Այո, Շվեդիայի անդամակցության հարցում դժվարություններ կան, սակայն ըստ իս Շվեդիայի անդամակցությունը նույնպես ժամանակի հարց է։ Բացի այդ, Թուրքիայի քրդամետ ժողովուրդների ժողովրդավարական կուսակցության նկատմամբ են, այսպես ասած, հետապնդումներ իրականացվում, որի սիրելով կուսակցությունը այս ընտրություններին մասնակցեց կանաչ ցախ կուսակցության հետ համատեղ։ Ինչ եք կարծում, ինչ զարգացումներ կունենան այս կուսակցության նկատմամբ հետապնդումները, և կփակվի արդյոք կուսակցությունը, թե ոչ։ Երկրորդ, այո, քրդական կուսակցությունը անկում է ապրում, դա փաստ է, առհասարակ քրդական գործոնն է Թուրքիայում անկում ապրում, արդեն բավական լուրջ թուլացել է քրդական բանվորական կուսակցությունը, հա, տարիներ շարունակ պայքարում, ի վերջո փաստենք, որ պարտվում է կուսակցությունը Թուրքիային։ Միաժամանակ քրդական կուսակցությունը ճիշտ է ձայներ ուներ խորհրդանում եւ այլն, բայց նրա, այսպես ասած, կշիռն էլ է սպառվում, այո, քրդերը թուլանում են որպես քաղաքական ուժ Թուրքիայում, եւ կարելի ասել, որ Թուրքիայում նույնիսկ քրդերը չեն համարվում ազգային փոքրամասնություն, հա, թուրքական օրենքներով քրդերը նույնպես թուրքեր են համարվում, եւ այդ տեսանկյունից կարող ենք արձանագրել, որ այո, քրդական, մենք ականատես ենք լինում մի ժամանակ շրջանի, երբ քրդական կշիռը Թուրքիայում, քաղաքական կշիռը Թուրքիայում ավարտվում է։
Միևնույն ժամանակ երբ ընտրությունների արդյունքներն են քարտեզով ուսումնասիրում, ըստ նահանգների, քրդաբնակ շրջանների մեծամասնությունում հաղթանակ տարավ հենց ընդդիմությունը, որը պայմանավորված էր երկուսակցության, ձեր կարծիքով ընդդիմության հաղթանակը քլճտարողլուի պայմանավորված էր երկուսակցության կոչով, որ աջակցեն քլճտարողլուին, թե դա ավելի շատ Էրդողանի նկատմամբ դժգոհությունների արդյունքն էր։ Եվ Էրդողանի նկատմամբ դժգոհությունների արդյունքներ, եւ ի վերջո քրդերն են կամաս-կամաց արդեն արևմտամետության հակվում, հա։ Տեսեք, ասենք քրդական բանվորական կուսակցությունը հույս ուներ, հա, որ ռուսների օգնությամբ իրենք կարողանան Թուրքիային դնել այնպիսի մի վիճակի մեջ, որ իրենք որևէ կարգավիճակ ստանան, հա, թեկուզ ինքնավարության կարգավիճակ եւ այլն, բայց այդ բանը տեղի չունեցավ։ Այդ բանը տեղի չունեցավ եւ արդեն քրդերն էլ հասկացան, որ իրենք խաբված են։ Եվ այս առումով քրդերը արդեն, ինչպես տեսնում, թեքվում են դեպի արևմտամետություն, հա, եւ բոլոր այն քուրդ առաջնորդները, ովքեր կողմնակից էին նման գաղափարներին, հա, որ քրդերի ինքնավարություն եւ այլն, արդեն այդ գաղափարներն անկում են ապրում, հա, այդ գաղափարներն անկում են ապրում, իսկ քրդական բնակչությունը արդեն փաստը, որ թեքվում է դեպի արևմուտք, այսինքն դեպի Թուրքիայի ընդդիմություն։ Իսկ նորընտիր խորհրդարանում, ինչպես հայտնի դարձավ, չի ընդգրկվել Թուրքիայի Մեջլիսի հայ պատգամավոր Գարո Փայլանը, ով 2015 թվականից պատգամավոր է եղել։ Նոր խորհրդարանում ունենք հայ ազգի պատգամավորներ, թե ոչ։ Չնայած դեռևս տեղեկություն չունեմ հայ ազգի պատգամավորներ կան թե չէ, այդպիսի տեղեկություններ ես չունեմ։ Գարո Փայլանը ինքը քրդական կուսակցությունից էր, հա, իսկ եթե քրդական կուսակցությունը չի անցել, նշանակում է Գարո Փայլանը չի անցել, սակայն մյուս կուսակցություններում, նախորդ ընտրություններում կային, հա, Սելինա Դողաններ, ԱԶԿ-ից Մարգար Եսայաններ եւ այլն, սակայն այստեղ կարելի է մի փաստ անպայման հաշվի առնել, որ եթե նույնիսկ քրդական խորհրդարանում լինի հայ պատգամավոր, նա պետք է Թուրքիայի շահերից հանդես գա, այսինքն Թուրքիայի այն շահերից, որ ունի Թուրքիայի քաղաքականություն, հա, այլապես Թուրքիայի խորհրդանում ոնա չի հայտնվի մի պատգամավոր, ով ենթադրենք փորձի ինքը նախապայմաններ թելադրի Թուրքիային, հա, այսինքն հայ-թուրքական հարաբերությունները, քանի որ Թուրքիայի պետականությունը այնպես է կառուցված, որ անհնար է, որ վերին օղակներում լինեն մարդիկ, հա, կապ չունի ինչ ազգության, ովքեր թուրքական պետական հստակ անգծված քաղաքականությանը դեմ խոսեն։ Օ՜, միևնույն ժամանակ Գարո Փայլանը իր չարաչադրումը պայմանավորում էր այն հանգամանքով, որ ըստ երկուսակցության ներքին կանոնադրության երկու ժամկետից հետ երկու ժամկետ անընդմեջ մեջ պատգամավորի լինելուց հետո երրորդ անգամ չի կարող առաջադրվել։ Արդյոք պատճառը միայն դա էր իր չարաչադրվելու, թե կան որևէ այլ հանգամանքներ, որոնք մեզ տեսանելի չեն։ Ըստիս Գարո Փայլանը օրինակ լիներ քեմալական, նրա հնարավորություններն ավելի շատ կլինեին, որպեսզի նա դառնար պատգամավոր, հա, օրինակի համար, քանի որ մենք մոտենում ենք մի ժամանակաշրջանի, երբ որ արդեն Թուրքիան հստակ ձևավորված է, թե ով է լինելու իշխանություն, հա, օրինակ հիմա արդարություն զարգացում, քեմալականներ, ակշեներ եւ այլն, մնացած ուժերը արդեն դուրս են մղվում, քանի որ այս հիմնական ուժերը ունեն հստակ իրենց քաղաքական ուղղվածություն, հա, այսինքն պայքարը գնում է Ռուսաստան եւ արևմուտք այդ ոլորտում, իսկ այստեղ Թուրքիայի խորհրդանում կան ուժեր, որոնք կամ արևմուտքի մաս են, կամ Ռուսաստանի հետ քաղաքականության ջերմասման մաս են։ Իսկ առավել շատ որ ուժերն են գերակշռում, դա ներկայումս արդարություն եւ զարգացում է հաղթել, եւ մեծամասնություն ունի արդարություն եւ զարգացում կուսակցությունը, սա փաստ է։ Իսկ նաև Էրդողանի կուսակցության ներսում կիսում են ռուսամետության եւ պրոռուսական քաղաքականության ուղղվածությունը, թե նաեւ արևմտամետ ուղղվածության կողմնակիցներ էլ կան։ Ըստ իս արևմտամետների շատերը արդեն հեռացել են կուսակցությունից, նրանք ուրեմն Էրդողան նրանց անվանում է գյուլենականներ, այսինքն եթե մարդը արևմտամետ է, հա, Էրդողանի համար նա ասենք գյուլենական է եւ կարող է ձերբակալվել, հա, նրա վրա քրեական գործեր կարող են հարուցել եւ այլն։ Էրդողանը փորձում է մաքրել իր կուսակցությունը արևմտամետներից, սակայն ըստ իս գալու է ժամանակ, երբ հենց իր կուսակցությունում շատ մարդիկ, ովքեր հիմա նույնիսկ Էրդողանի կողքին են, նրանք չեն հարմարվելու Էրդողանի գոյությանը։